Իսկ 60 նուր է, նկարների հեղինակը բազմամարդ ցուցասրահ մտնելով միայն սա հարցրեց և շարունակեց լռել։ Այս ամենին սպասել է ավելի քան 25 տարի, նկարների հետ փակված իր կիսավեր նկուղում։ Մինչև 3 մենք չենք կարողացել իրեն համոզել, որ քո ցուցահանդեսն է, որտեղ առավոտյան արթնացել ասել ցուցահանդես չի լինելու։ Այսինքն չէր հավատում, այո։ Վայքի Սերս գյուղում ապրող նկարչի Վահրամ Միքայելյանի պատմությունը 5 տարի առաջ հանրային հեռուստատեսության «Մարդկանց երկիր» ֆիլմաշարի հեղինակ Սյուզան Սիմոնյանը պատմեց։ Սերսի «Խենթը» ֆիլմում նկարիչը բառ անգամ չի արտաբերում, նկարներն են եւ հարազատների բերանով փոխանցվող նկարչի ցանկությունները։ Ինքը ուզում է շրջանում կամ մարզում իր անհատական ցուցահանդես ունենալ։ Ուղղակի միջամտող չկա։ Վահրամ Միքայելյանը Սերսում է ծնվել, նկարել դեռ դպրոցական տարիներից, սովորել Թերլեմեզյանի անվան գեղարվեստի ուսումնարանում, հետո վերադարձել է հայրենիք ու Վայքում նկարչության դասեր տվել, զուգահեռ անդադար ստեղծագործել, մինչև պատերազմը։ 1992-ին ծանր վիրավորվում է Լաչինում, կորցնում աջ ձեռքը և լռում։ Ինքը իր չիբուխը, իր սև սուրճը, ամենօրյա իր տառապանքը։ Շատերը նրան են վերագրում հոգեկան հիվանդություն, մի մասի կարծիքով էլ այդ ամենը պարզապես բողոք է անտեսված ու խոնավության մեջ քայքայվող կտավների համար։ Մտա իրենց տուն ու տեսա նկարները, ես ուզում էի լացել, որտեղ նկարները պատված էին մրով, որ ձմերը վառել էին փայտը, այդ փայտի մրով էր ծածկված, սենյակը մութ էր ու նկարները չէին երևում, ես իրոք ուզում էի լացել, ես հասկացա, որ նկարները մահանալու վրա են։ Վահրամ Միքայելյանի ցուցահանդեսը ժողովրդի թանգարանում բացվեց այսօր, նկարները նկուղից հանվել, մաքրվել ու շրջանակների մեջ են դրվել բարերարների աջակցությամբ։ Ընտրվել են հարյուրավոր կտավներից 32-ը, հիմնականում բնանկարներ եւ ինքնանկարներ։ Ինքը սեր էր երազում, շատ հետաքրքիր, ասենք երազային տղա էր, երազային նկարիչ էր, շատ աշխատասեր, ես զարմանում եմ ինքը շատ կարճ ժամանակահատվածում ինչքան ասես նկարներ էր ստեղծել։ Ցուցահանդեսի բացման արարողությանը, ինչպես սովորաբար է լինում, արվեստաբաններ, ընկերներ ու համագյուղացիներ հաճելի խոսքեր են ասում, ապա ամենամտերիմներով հավաքվում ֆուրշետի։ Իր կյանքի ամենաբաղձալի իրադարձության հերոսը այս ամենին արձագանքեց միայն մեկ անգամ, երբ նրան ներկեր նվիրեցին, շշնջաց. «Ես աղքատ չեմ»։ Սուսան Բադալյան, Հովհաննես Քյոսյան, Առաջնալիք։